ձեռք մեկնել քաղաքացիական կազմակերպություններին, զարգացնել նրանց կարողությունները եւ հնարավորություն տալ կառուցողական երկխոսություն սկսել կառավարության տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Հայաստանն արդեն ունի ինկուբատորի հաջողված եւ բացառիկ մոդել, որը նախատեսված է հենց քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար։ Այս մոդելը իրականություն դարձավ Եվրամիության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակում։ Թվով 5 ինկուբատորներ են ձևավորվել, նաեւ Երևանում, Կապանում, Գյումրիում, Վանաձորում եւ Գավառում, ոնց որում ասեմ, որ ճիշտ է տարածքայինորեն իրենք տեղակայված են, ասենք օրինակ Գյումրիում, Կապանում եւ այլն, բայց նաեւ հարակից մարզերի մեր քաղաքների գործընկերները նույնպես ընդգրկված էին ուրեմն այդ ինկուբատորների աշխատանքում։ Ինկուբատորի կազմում ընդգրկվել է Հայաստանում գործող շուրջ 70 քաղաքացիական հասարակության կազմակերպություն։ Ընդհանուր 70 մասնակցից 36-ը կիներ, 34-ը տղամարդ։ Գզվում, երբ որ որոշեցի մասնակցել, այդքան էլ լավ չէի պատկերացնում ինչ է ինքը, անկեղծ պիտի լինեմ, բայց ընթացքում արդեն եւ հասկացա եւ ակնկալիքներս արդարացա, որովհետեւ որպես նորաստեղծ հասարակական կազմակերպության ղեկավար ես փորձում էի դաշտը հասկանալ, դաշտը պատկերացնել, աշխատելու հնարավորությունները, խոչընդոտները հասկանալ։ Ինկուբատորները մի քանի նպատակներ են հետապնդել։ Դա ուրեմն այդ ծրագրի 9 թիրախ ոլորտներին եւ 4 հիմնական ուղղությունների վերաբերյալ ուրեմն վերապատրաստել, այսպես է կրթել, գիտելիք հմտություններ հաղորդել կազմակերպություններին, բացի դրանից ուրեմն նաեւ իրենց համար կազմակերպել տարատեսակ հանդիպումներ, թե տեղական մակարդակով, թե հանրապետական մակարդակով, պատկան մարմինների ներկայացնելի բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, որպես իրենք կարողանան այսպես կառուցողական երկխոսություն հաստատել եւ համագործակցության եզրեր ինչ-որ ձևավորել եւ հետագայում էլ եւ ծրագրի շրջանակներում եւ դրանից հետո արդյունավետ համագործակցել արդեն կոնկրետ ինչ-որ խնդիրների շուրջ։ Մասնակիցների համար ծրագրի փորձագետների եւ հրավիրյալ մասնագետների ներգրավմամբ ծրագրի 9 թիրախային ոլորտային թեմաներով անցկացվել է 72 դասընթաց։ Տրամադրվել է 70 անհատական խորհրդատվություն հանրապետության 44 համայնքում հանրային քաղաքականությունների մոնիտորինգի եւ բարելավման ծրագրերի մշակման եւ դրամաշնորային հայտեր կազմելու վերաբերյալ։ Կազմակերպվել են հանդիպումներ նախարարություններում եւ կառավարության առընթեր մարմիններում 14 անգամ, մարզպետարաններում 10 անգամ, համայնքապետարաններում 22 անգամ։ Ինկուբատորի հիմնական նպատակը հասարակական կազմակերպությունների, քաղաքականների կարողությունների զարգացումներ եւ ծրագրի շրջանակներում մի ամենց լայն սպեկտրեր նախատեսվել դասընթացների, վեբինարների, սեմինարների, որ նույնիսկ տպավորություն կար մի ընթացք, որ մեր կազմակերպությունների ընթացիկ ծրագրերը պետք է թողնել, որպեսզի ամբողջությամբ կարողանան ներգրավել process-ների մեջ։ Ու շատ արդյունավետ էր, շատ ինտենսիվ էր եւ երևի այդ ինտենսիվությունն էլ կարևոր նշանակություն ուներ։ Բազմա ոլորտ ինֆորմացիա ստացանք կառավարման, բյուջեների մոնիտորինգների, կոալիցիաների կազման, ծրագրային առաջարկներ պատրաստելու եւ այլն հանրային կապերը զարգացնելու, շատ կարևոր ինֆորմացիա կար եւ կոնկրետ մեր կազմակերպության դեպքում ես զգում էի, որ մենք ահագին այդ ինֆորմացիայի կարիք ունեինք։ Բավականին կարևոր էր ցանկացած հասարակական կազմակերպության զարգացման համար, քանի որ բազմակողմանիորեն շոշափում էր բոլոր թեմաները, իրականացնում էինք բոլոր թեմաներով դասընթացներ, որոնք հենց կարևոր էին կազմակերպության կարողությունների զարգացման համար։ Մեր կազմակերպության համար եւս դա շատ կարևորվեց, քանի որ կային որոշակի թեմաներ, խնդիրներ, որոնք մեզ կազմակերպության առջև միշտ առաջ էին գալիս, բայց ինկուբատորի շրջանակներում, երբ սկսեցինք դրանք իրականացնել, դասընթացներն արվեցին, փորձեցինք այդ խնդիրներին լուծում տալ, պարզաբանել մեր համար ավելի մութ մնացած խնդիրները եւ դրանց լուծումներ տրվեցին։ Ինկուբատորի իրականացման արդյունքում զարգացվել են մասնակիցների կարողությունները հետեւյալ 4 ուղղությամբ. հանրային բյուջեների եւ քաղաքականությունների մոնիտորինգի իրականացում, հաստարկված քաղաքականությունների մշակում, կոալիցիաների ստեղծում եւ կամ զարգացում, հանրային քաղաքականությունների մշակման գործընթացում կառուցողական մասնակցություն, երկխոսություն կառավարության եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։
Ինտենսիվ դասընթացների արդյունքում մասնակիցներին տրվել են ոչ միայն տեսական գիտելիքներ, այլև պրակտիկ հմտություններ դաշտում կողմնորոշվելու և աշխատանքն արդյունավետ կազմակերպելու համար։ Շատ օգտակար էր այդ ֆոնդերը հայթայթելու դասընթացը, շատ օգտակար էր և շատ կարևոր էր, որ դասընթացից հետո մեզ տրվեցին նաև կոնկրետ հասցեներ, որտեղ և ինչպես կարելի է փնտրել այդ ֆոնդերը, որովհետև որպես սկսնակ հա կազմակերպության ներկայացուցիչ իմ համար դա մի անհասանելի և անպատկերացնելի խնդիր էր թվում, հիմա 50%-ով լուծված է, որովհետև արդեն դու գիտես ուր պետք է դիմել, ինչպես պետք է դիմել։ Մենք կոնկրետ այն եզակի կազմակերպություններից գուցե և կամ բազմաթիվ կազմակերպություններից մեկն ենք, որը մինչև հիմա չի հեղինակավոր է հանրային կապերը որպես առանձին գործողությունների բլոկ, և մենք սովորաբար դա անում ենք ոնց սոցցանցերի միջոցով, դե մեզ թվում էր, թե եթե կաշահառուների խումբում մենք ծառայություն ենք մատուցել, իրենք պետք է մեզ գտնեն միգուցե, բայց հիմա մենք ամբողջությամբ պլանավորում ենք արել և նույնիսկ ծրագիր ունենք, PR ծրագիր ունենք կազմած, որով և առաջնորդում ենք։ Ոչ մի անգամ որոշակի կերպով ուշադրություն չէինք դարձնում նաև ասենք որպես կառավարության ծրագիրը բում փաստաթուղթ, որտեղ կարող էր արտացոլվել այն խնդիրներն ու մտահոգությունները, որոնք ունենայինք մենք ու չէինք փորձում էլ ուսումնասիրել, կա արդյոք այդ խնդիրների լուծումը և այլն։ Միշտ փորձել ենք աշխատել օրենքի շրջանակներում, բայց արդեն սկսել ենք ուսումնասիրել նաև այդ կառավարության ծրագիրը, թե ինչպես են իրենք անում, ոչ թե ստեղծվում է օրենքը, նորենք սկսում աշխատել, այլ փորձում ենք նաև մինչև դրա ստեղծվելը և որոշակի քայլեր իրականացնելը ևս առաջարկել մեր մտահոգությունները դրա վերաբերյալ։ Կառավարության և դրական ինքնակառավարման մարմինների հետ հանդիպումները հատկապես կարևորվում են մասնակիցների կողմից։ Երկխոսության հարթակ ստեղծելու այս բաղադրիչը հաջողության մի շարք պատմությունների հիմք է դարձել։ Ամենամեծ արժեքը կարելի ասել, ամենամեծ օգնությունը եղել այն, որ կազմակերպել են հանդիպումը պետական մարմինների հետ, ներկայացուցիչների հետ, որ շրջանակներում բարձրացել ենք մեր հարցերը, ինչպես նաև քննարկման արդյունքում վերեն հանվել նոր խնդիրներ, որոնք նախկինում մենք տեղյակ չէինք, սակայն մեր կազմակերպությունը արդեն առնչվում էր այդպիսի խնդիրների հետ, տեղեկացել ենք այդ խնդիրների լուծման ճանապարհների մասին, իսկ մի մասի վերաբերյալ ունեցել ենք պայմանավորվածություններ այդ խնդիրների լուծման վերաբերյալ, և հետագայում պլանավորում ենք նույնպես շարունակել մեր քննարկումները պետական մարմինների հետ, հանրային քաղաքականությունները մշակելու, դրանք բարելավելու և մոնիտորինգ անցկացնելու նպատակով։ Մեր կողմից առաջարկված խնդիրներից մեկը Հայաստանում փոքր ձեռնարկություններին հնարավորինս հարկերից ազատելն էր կամ ինչ-որ հարկային արտոնություններ տալն էր, որը վերջերս արդեն դրա մասին խոսվեց, որ փոքր ձեռնարկություններին, մինչև տարեկան 24 միլիոն շրջանառություն ունեցող ձեռներեսներին, պետությունը նաև ազատում է հարկային պարտավորություններից։ Ու այդտեղ արդեն ովքեր որ մասնակցել էին, ովքեր որ առաջարկել էին ու մտքի մեջ որ կար, բոլորը արդեն հասկացան, որ իրենց ասած խոսքը նաև այսօր իրականություն դարձավ։ Սևան երիտասարդական ակումբի նախագահ և Բոհեմ արվեստանոց թեյարանի ղեկավար Գոհար Մնացականյանը տպավորված է մշակույթի նախարարությունում ունեցած հանդիպումից։ Հետաքրքիր ես հաջողված պատմություն ստացվեց այդ հանդիպումից հետո։ Հանդիպումը փոխնախարար Վահե Բուդումյանի հետ էր, բոլոր այսպես մասնակից կողմերը ներկայացնում էին ինչով են իրենք զբաղվում և ներկայացնում էին ինչ առաջարկ ունեն, և այդպես շատ փոքրիկ մի կարճ առաջարկ արեցի, որ մարզերին շատ ուշադրություն դարձրեք և անպայման որպես այդպես առաջին ոնց որ մարտահրավերն եմ ձեզանում, համեցեք մեզ մոտ Բոհեմ արվեստանոց թեյարան, մեր կազմակերպության սոցիալական ձեռնարկություն, քանի որ մշակութային այսպես հաստատություն է, և չանցած մի քանի շաբաթ ցանկ ստացա և նախարարը փոխնախարարի հետ մեզ այցելեցին, բավականին հետաքրքիր հանդիպում ստացվեց և վստահ եմ նաև շարունակական հետագայում ավելի մեծ թվով մարդկանց ներգրավելու ու հանդիպման ուրիշ ֆորմա ստանալու համար։ Քաղհասարակության կազմակերպությունների և կառավարման մարմինների միջև համագործակցության պասիվությունը կամ նույնիսկ բացակայությունը նկատելի է հատկապես մարզերում։ Ինկուբատորի մարզային համակարգողները պատմում են իրենց ունեցած խնդիրների և հաջողությունների մասին։ Պետք է նշեմ, որ նկատվել է խոչընդոտ, երբ ԿՀԿ-ները թիմերի հետ չէին համագործակցում և կապը թիմերի հետ շատ թույլ է եղել, և աշխատանքի ընթացքում այդ կապը ավելի ամրապնդվեց,
կան նաև որոշակի ճրպետ ԿՀԿ-ների միջև։ Իրենք կարելի ասել խմբավորվել են եւ ամեն մեկը համագործակցում է իր թիրախ ՀԿ-ների հետ։ Եվ ինկուբատորի ընթացքում այդ կապը ավելի սերտացավ եւ ՀԿ-ները սկսել են համագործակցել մեկը մյուսի հետ եւ գտնում են, որ կոալիցիաների ձևավորման միջոցով իրենք ավելի արդյունավետ կաշխատեն եւ ցնտիրներ ու խոչընդոտներ կհաղթահարեն։ Վանաձորի ինկուբատորում ներգրաված են նաեւ Տավուշի մարզի ՀԿ-ներ եւ դրանով պայմանավորված, այսինքն երկու մարզերի ՀԿ-ների հետ են աշխատանքներ իրականացնում եւ որպես, այսինքն ընթացիկ արդյունք, ես կանձնագրեի այդ շփումները հասարակական կազմակերպությունների, այն փորձի փոխանակում, այն հարցերը, որ չգիտեմ տարբեր դասախոսությունների ինչ որ քննարկումների միջոցով մատուցվում է, դրա շրջանակներում նոր գաղափարներ են ծնվում, ես համոզված եմ, որ նաեւ հետագայում իրենք թեկուզ այս ծրագրից դուրս կհամագործակցեն, այսինքն դա արդեն իսկ համարում եմ արդյունք եւ այն այդ ինկուբատորների փորձը, որ այլ երկրներում եղել է, ըստ էության արդեն այդ փորձը ներդրվում է Հայաստանում, կարծում եմ արդեն այդ դրական արդյունքները կունենա։ Ստեղծվել է համագործակցության մթնոլորտ, այսինքն այդ վստահության մթնոլորտ է ստեղծվել։ Մեր ինկուբատորի մեջ ներառված են ճամբարագից ՀԿ-ներ, քաղաք ճամբարագից, քաղաք Սևանից, քաղաք Գավառից, Նորադուս համայնքից, ինչպես նաև Մարտունի համայնքից, եւ այստեղ արդեն ստեղծվել է պայմաններ, որ կարող են համատեղ ներկայացնել ծրագրեր եւ ամբողջ մարզի կտրվածքով իրականացնել։ Մեր փորձագետների կողմից ֆոնդհայթայթման վերաբերյալ ներկայացվել են դասընթացներ, որի շրջանակներում արդեն իսկ մենք ունենք արդյունք, եւ դասընթացից հետո մեր ինկուբատորի մի քանի հասարակական կազմակերպություններ դիմել են եւ այս պահին սպասում են արդեն արդյունքների։ Կառուցողական երկխոսության հանձնարարության ծրագրի շրջանակներում Կապանի ինկուբատորի մասնակիցները հանդիպեցին Սյունիքի մարզպետի, մարզի համայնքի ղեկավարների հետ, ու հանդիպումների ընթացքում ՀԿ-ների կողմից բարձրացված մի շարք խնդիրներ, մարզում արտամի շարք խնդիրներ, որոնք մարզպետի կողմից անմիջապես տրվեցին հանձնարարականները տվյալ խնդիրների լուծման համար։ Այնուհետև համայնքի ղեկավարների հանդիպման ընթացքում նաև քննարկվեց Team ՀԿ երկխոսության ու այդ երկխոսությունը ավելի արդյունավետ դարձնելու մի շարք հարցեր։ Նաև երկկողմ համաձայնություն կնքվեց, որ նմանատիպ միջոցառումը հետագայում նույնպես կշարունակվեն, եւ մարզպետարանները եւ քաղաքապետարանները իրենց աջակցությունը հայտնեցին ծրագրի իրականացմանը եւ պատրաստականությունը հայտնեցին ամեն կերպ աջակցել։ Ինկուբատորի մյուս կարևոր բաղադրիչը մասնակից քաղաքասարակության կազմակերպությունների շրջանում դրամաշնորային ծրագրերի մրցույթն է, ինչի արդյունքում 29 հաղթող ծրագրերի կդրամադրվեն մինչեւ 5.5 միլիոն դրամ արժողության դրամաշնորներ։ Եթե ցանկանում ես ինչ-որ մի լավ բան անել ու ընդհանրապես որը որ զարգացում է տանում կապչունի որ ոլորտում, ամենակարևոր բանը դրա ինֆորմացիան ու գիտելիքներ շատ ձեռք բերելն է։ Ինկուբատորի ծրագրի շրջանակներում շատ գիտելիքներ ձեռք բերեցինք տարբեր ուղություններով, տարբեր բնագավառներում, նաև դա հնարավորություն տվեց, որ Հայաստանում գործող տարբեր ՀԿ-ների ՀԿ-ական ոլորտային ակտիվ մարդկանց հետ ունենանք մեծ կապ, մեծ շփում, որը որ մեծ ընկերության առումով արդեն աշխարհայացի առումով մեծ շրջապատ ձեռք բերեցինք, որտեղ որ ցանկացած խնդիր, ցանկացած ինչ-որ իրադարձություն կամ ինչ-որ մի բան, որ ուզում ենք անել, մենք արդեն կարողանում ենք մեկս մյուսի հետ կապնվել ու այդ խնդիրները շատ արագ ստանում են իրենց հետաքրքիր լուծումները։ Ինկուբատորի գաղափարն իրականություն դարձնելուց առաջ ուսումնասիրվել է նաև միջազգային փորձը։ Քաղաքասարակության կազմակերպությունների համար նախատեսված այսպիսի ընդգրկուն օնլայնամասշտաբ ծրագիր չի իրականացվել։ Սա իդեպ ասեմ, որ եզակի փորձ էր,
որովհետև ոչ միայն Հայաստանում, այլ նաև շատ երկրներում չի եղել համանման ինչ որ ինկուբատորներ, որոնք մենք ենք գործարկել ծրագրի շրջանակներում, որովհետև նախապատրաստական փուլում մենք ուսումնասիրել ենք նաև միջազգային փորձը եւ ըստ էության չենք գտել որևէ երկրում ինչ որ արված համանման փորձ, որ այս տիպի, այս ծավալի եւ բնույթի էության աշխատանքներ կատարած լինեն այս ինկուբատորները հասարակական կազմակերպությունների ներկայացնելու հետ, եւ կարող ենք ասենք, որ մենք ըստ էության մոդել ենք ձևավորել ԿՀԿ-ների ինկուբատորների, որովհետեւ օրինակ ասենք, հա երկրներ կան, որտեղ ինկուբատորներ, ասենք, լավ պրակտիկա կա բիզնես ոլորտում ինկուբացիայի, այսինքն երբ որ նորաստեղծ կազմակերպությունը բիզնես կառույցներին աջակցում են, որ իրենք ոտքի կանգնեն այդ ստարտափները, ինչ որ հմտություններ են հաղորդում, բայց ԿՀԿ-ների դաշտում շատ քիչ կա այդպիսի փորձ, եւ կարելի ասել Հայաստանը հիմա տիրապետում է նման փորձին, որ մենք կարող ենք նաեւ արտահանենք այս փորձը այլ երկրներ։